Հարգելի բանաձորդիներ, ներկայացնում ենք հունվարի 28-ին Հայաստանի զինված ուժերի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումների ծրագիրը։ Ժամը 10:00, ծաղկեպսակների և ծաղիկների խոնարհում Վանաձորի զինվորական պանթեոնում և Վազգեն Սարգսյանի կիսանդրու մոտ։ Զինվորական պանթեոնում Սրբազանի առաջնորդությամբ կկատարվի հոգեհանգստյան կարգ։ Ժամը 12:00, զինվորական շքերթ Հայքի հրապարակում։ Շքերթը կուղեկցվի զինվորական ցուցադրական համարներով, զինատեսակների և զինվորական տեխնիկայի ցուցադրությամբ։ Հայքի հրապարակում կտեղադրվի զինվորական խոհանոց։ Այս նպատակով հունվարի 28-ին ժամը 9:15 կսահմանափակվեն Վանաձորի Հայքի հրապարակի մուտքերը։ Խնդրվում է վարորդներին տվյալ ժամանակահատվածում ավտոմեքենաները չկայանել տվյալ տարածքում։ Պատճառված անհարմարության համար հայցում ենք ձեր ներողամտությունը։ Վանաձորի քաղաքապետարան։